Ավետիսյանների ընտանիքի սպանդից 1 տարի անց այսօր բացվեց տան փակ դուռը եւ հարազատներն ու լրատվամիջոցներն առաջին անգամ մտան տուն։ Ցավից ուշքի չեկած հարազատները դժգոհում էին, թե սպանդից 1 տարի անց հանցագործության վերաբերյալ բազմաթիվ հարցեր անպատասխան են։ Հայտնի չէ, ինչու այդ ամենը տեղի ունեցավ հենց Ավետիսյանների հետ։ Չեն հավատում նաև պնդումներին, թե 7% սպանդը Պերմյակովը միայնակ է իրականացրել։ Բայց որ մենակ եղե, դասուտ եմ, սա պլանավորված գործ է եղե, որ արեցին։ Սա նախապես պլանավորված գործ է եղե, բայց որ ինքն է արել, հնարավոր է, բայց որ մենակ է այդա բոլորովին սաղ ամբողջ կյանքումս ես չեմ հավատա, որովհետև ինքը մենակ չէր կարա այսքան գործ անել, թե ես վարոտ այս դարբազները, եթե փակ եղնի, մի միայն գիտեցած մարդը կարող է սապրծնել ու բացել, եթե անտեղյակ մարդ եղնի, ինչ գիտես, ինքը կբացվի, ու հետո ծմբերոցով հունվար ամիս այնպես սառնամանի կամիսի, որ այս վարոտներն որ փակ եղնի, սարած կեղնի, թիկ վիճակ, ինքը երբեք մտքով չէր անցնել սիկպրծնել բացել, սա գիտեցած, պայմանավորված, պլանավորված գործ է եղել։ Դուք առաջինը փաստորեն ներս եք մտեցուք։ Հա։ 1 տարի առաջ։ Եվ հիմա էլի նույն ձևի առաջինը պետք է մտնենք, էլի նույն վիճակն է, ոչ մի փոփոխություն, բացի տունը խառնվածքից։ Եթե իրանք ապացուցներ կուզեին ամբողջ ռազմաբազան լցվավնես, ինչ գործ ունեին զինվորները լցվեին այդքան ռազմա, այդ նույն սապոկներով հակած գնացի, ինչ հետք էր մանկու կա, դուռը մի բացեք, որ պետք է նայեք, պատերը մրեցին, իրանք մռութները տանեին մրեին։ Ինչ ես այդտեղ կյանքում մոսեններ չմտնենք, կարող եմ մատ, ինչ մատնա հետ, կերած ներած է, որևից է մի անգամ բերեցին Պերմյակովի մտնեին ներս ասեին, նա ցույց տու ինչ մտար, ինչ խփեցրու, ես ամոզվում եմ, որ ինքն է եղել։ Օրնություն եւ փառք, օր եւ օրքո եւ օֆույն սրփո, այժմ եւ միշտ եւ Ավիդյանս Ավիդնից ամեն։ Վարկածին, թե Վալերի Պերմյակովը այդ օրը միայնակ է գործել, չի հավատում նաև Գյումրիի քաղաքապետ Սամվել Բալասանյանը։ Խնդիրներ կա, որը սկզբից բարձրացվում էր, ոնց կարող է մարդը, ասենք, գրագել հարևանը չլսել, չէ՞, այս վերսիոնը։ Երկրորդը, ասենք, ոնց կարող է մի մարդը, ասենք, ոնց որ գրագի եւ բոլորը իրենց անգողնում մնան։ Չես հարցեր են, որոնք այսօրվա դրությամբ բարձր դատական պրոցեսի ժամանակ պետք է անպայման պարզաբանվի։ Շաբաթներ առաջ հայկական կողմը սկսեց քննել Ավետիսյանների սպանության գործը, սակայն ոչ թե Պերմյակովը բերվեց հայկական դատարան, այլ դատարանը գնաց ռազմաբազա ռուս զինվորականների վերահսկողությամբ արտագնանիստ անցկացնելու համար։ Այսօր Ավետիսյանների հարազատները պնդեցին, թե պատրաստվում են բոյկոտել դատաքննությունը, եթե այն շարունակվի ռուսական բազայի տարածքում։ Ինչ ուրա իրանց ուզածով, ինչը իրանց ձերքուտա, իրանք այդպես կենեն։ Մեզի կմնա մե բանը, եթե գնանք այս դադ, ինչը մենք պիտի ավելի բարձր ադյանների պիտի մենք, մենք մինչև եվրո դադարան կեշտանք, սա քաղաքին ոտքի կհանեմ էլի, ինչ որ սսկելենք, այնպես է ոտքի կհանենք։ Սպանություններից 1 տարի անց Շիրակ գերեզմանատան այսօր մատուցված հոգեհանգստյան կարգին կառավարությունից ներկային տարածքային կառավարման նախարար Արմեն Երիցյանը, մարզային ու քաղաքային իշխանությունների ներկայացուցիչներ, նաև պատգամավորներ։ Ընդդիմադիր Զարուհի Փոստանջյանը կրկին պնդեց, բազայում անցկացվող դատավարությունն անօրինական է։ Ամբողջ և նախաքննությունը և այսօրվա այս դատավարությունը տեղի է ունենում խախտումներով, ոչ օրենքի պահանջների հետ համահունչ, հետևաբար եթե տեղի է ունենում ամեն ինչ խախտումներով, ապա ինչ ակնկալենք, իսկ խախտումներով է տեղի ունենում, որովհետև ցանկություն չկա բացահայտելու իրական ոճրագործներին, ընդհակառակը ցանկություն կա կոծկելու, փակելու գործը, ուղակի մոռացության տալու։ Իսկապես տարակուսելի փաստ է, որ Հայաստանի ինքնիշխան դատարանի դատավարությունը
ըստեյության տեղի չունենում Հայաստանի ինքնիշխան տարածքում, այսինքն այստեղ ես իսկապես խնդիր եմ տեսնում։ Գյումրիի ժուրնալիստների ասպարեզ ակումբի նախագահ Լևոն Բարսեղյանը ասաց, որ եթե հարազատները բոյկոտեն դատական գործընթացն ու բողոքի դուրս գան, նրանք միայնակ չեն մնա։ Ցույցերը խոշոր հաշվով դատարել են բողոքի միջոցառումները հարազատների ուղղակի եւ անուղղակի խնդրանքներով եւ մեկ տարի փաստորեն մարդիկ համբերատար կերպով սպասել են։ Ու ինչքան հասկացա, հասկացել եմ, որ ոչինչ տեղից չի շարժվում։ Եթե հարազատները որևէ փողոքի միջոցառում նախաձեռնեն, ամբողջ Գյումրին իրենց կողքը կանգնած է, ես վստահ եմ, ուղղակի ոչ միայն Գյումրին։